Սեպտեմբերի 27-ին Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմակալ առաջնորդ եզրասրբազանի օրնությամբ Սանկտ Պետերբուրգում մեկնարկեցին թեմի հիմնադրման 300-ամյակին նվիրված միջոցառումները։ Պետերբուրգի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետում բացվեց Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի 300-ամյա մշակութային ժառանգությունը խորագրով միջազգային երկօրյա գիտաժողովը։ Գիտաժողովին մասնակցում էին 30-ից ավելի գիտնականներ Ռուսաստանից և Հայաստանից։ Ողջունի խոսքում Պետերբուրգի փոխնահանգապետ Ալեքսանդր Գովորունովը բարձր գնահատելով հայ եկեղեցու, մասնավորապես Սանկտ Պետերբուրգի հայկական եկեղեցու գործունեությունը միջկրոնական հարաբերությունների ամրապնդման գործում, նշեց, որ Ռուսաստանի և Հայաստանի բարեկամական կապերը դարերի պատմություն ունեն։ Երկօրյա գիտաժողովի ընթացքում արխիվային ուշագրավ փաստաթղթերի հիման վրա ներկայացվեցին ռուսական աղբյուրներում հայ եկեղեցու մասին հիշատակությունները, Մոսկվայի հայկական եկեղեցների պատմությունը, ռուսաստան թագավորների հրամանագրերում ու պատվոգրերում Հայաստանին տրված բնորոշումները, ինչպես նաև թեմի գործունեությունը ուղված հայ-ռուսական հարաբերությունների հոգևոր և մշակութային կապերի հաստատմանը և զարգացմանը։ Փառք ու պատիվ մեր նախնիներին, հենց այդ իսկ պատճառով մենք այսօր իրենց հիշատակում ենք, և իրենց հիշատակելով մեկ անգամ ևս ամրագրում ենք այն կարևորագույն սկզբունքները, այն հիմքերը, որոնց վրա որ պահվում է հայի ինքնությունը։ Նույն օրը թեմակալ առաջնորդ Տեր Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյանի հանդիսապետությամբ Սանկտ Պետերբուրգի Սուրբ Կատարինե եկեղեցում կատարվեց երկու սրբապատկերի օծման արարողություն, որոնք տաճարին էր ընծայաբերել 2017 թվականի ջրօրհնած խաչքավոր եկեղեցու ատենապետ Մաքսիմ Աթայանցը թեմի հիմնադրման 300-ամյակի առիթով։ Սուրբ Կատարինեի և Եղեռնի նահատակների սրբապատկերները նկարել են Սվետլանա Պոնոմարենկո, Սավինան և Սերգեյ Կրիլովը։ Նվիրատուի խոսքով սրբապատկերների կատարման ոճը տարբերվում է եկեղեցում ընդունված կանոնիկ ձևից, օգտագործվել է ապակի, մետաղ և ոսկեզօծ պղինձ։ Գույները, հագուստը այնպես են կարել, որ առավել մոտ լինի մեզ, որպեսզի ջերմ ընկալվի և հայ հավատացյալի սրտին մոտ լինի։ Մաքսիմ Աթայանցը Սուրբ Նահատակների պատկերի ևս մի օրինակ նվիրեց թեմակալ առաջնորդին։ Արարողության ավարտին Եզրաս Սրբազանը գնահատանքի և օրհնության խոսք ասաց բարերար Մաքսիմ Աթայանցին ու նկարիչներին, ովքեր սիրով կյանքի են կոչել այս գործը, բարի օրինակ ծառայելով ապագա սերունդներին։ Ռուսաստանի Դաշնության Գիտությունների Ակադեմիայի Արևելյան Ձեռագրերի ինստիտուտում ներկայացվեցին հայկական հնատիպ ձեռագրեր։ Ամենահինը 13-րդ դարի Անիի ավետարանն է, որը նաև ինստիտուտի պարծանքն է։ Ներկայացված գրքերի մեծ մասը հրատարակվել են Պետերբուրգի հայկական տպարաններում։ Թեմի հիմնադրման 300-ամյակի նվիրված միջոցառումների շարքում գլխավոր իրադարձությունը Եզրաս Սրբազանի օրհնությամբ ու նախաձեռնությամբ Էրմիտաժում կազմակերպված «Թող լինի հիշողությունը» ցուցադրություններ, որին ներկա էին նահանգապետ Գեորգի Պոլտավչենկոն, Սանկտ Պետերբուրգի հոգևոր ակադեմիայի ռեկտոր արքեպիսկոպոս Ամբրոսին, հրեական համայնքի ղեկավար Մարկ Գրուբարգը, մուսուլմաների առաջնորդ Ռավիլ Պոնչայևը։ Ողջունելով ներկաներին Գեորգի Պոլտավչենկոն նշեց, որ մեծազնիվ ու առաջադեմ հայերի շնորհիվ է նաև Պետերբուրգը կառուցվել ու ճանաչելի դարձել իրենց և աշխարհի համար։ Եվ այսօր այստեղ մենք հիշում և մեծարում ենք նրանց, ասաց նահանգապետը։ Եզրաս Սրբազան օրհնության խոսքում հիշեց, որ 17 տարի առաջ Էրմիտաժում ցուցադրվել է հայ եկեղեցու գանձերը, և այսօր էլ նույն պատրաստակամությամբ և սիրով շարունակվում է համագործակցությունը հանուն Սուրբ Ժառանգության պահպանման և փոխհարաբերությունների զարգացման։ Ամբողջ ցուցադրությունը Պետերբուրգի հայկական եկեղեցու կերպարն է։ Ես կուզենայի, որ շատերը գային և տեսնեին հայկական մշակույթը։ Պետերբուրգում ապրող ամեն հայ տարվա մեջ գոնե մեկ անգամ պետք է գա և տեսնի Էրմիտաժի հայկական սրահը։ Ցուցադրությանը ներկայացված էին անցյալում Սուրբ Կատարինե եկեղեցում պատկանած իրեր՝ խաչեր, զգեստներ, եկեղեցական պարագաներ, ավետարաններ, խաչքարեր, ինչպես նաև Էրմիտաժի պարծանքը համարվող Ղրիմի Սուրբ Սարգիս եկեղեցու 13-րդ դարի դուռը։ Այս խաչքարը շատ հետաքրքիր է։ Խաչը շրջապատված է երկու խաչերով։ Այս ձևը դեռևս վաղ քրիստոնեական շրջանից գործածվում է։ Ես շատ ուրախ եմ, որ տեսա այս ամենը։ Այստեղ ես գտա Գինեզյան Հանրապետությունում հայերի այդ զինանշանը, որտեղ նրանք են, շատ հետաքրքիր դեմքերով, վիթխարի մեծ աչքերով դաջված, և իհարկե Կաֆայի դարպասները, այն հզորագույն հայկական քաղաքի դարպասները, որոնք երկար ժամանակ պահպանում էին Ղրիմի այդ Տավրոսի տարածքում մեր ներկայությունը, ճիշտն ասած շատ տպավորիչ էր, և ես կարծում եմ, որ մեր առևտրականների, մեր գործիչների ներկայությունը այդ տարածքում ցույց է տալիս, թե մենք ինչպիսի համաշխարային ընդգրկում ունեցող ազգ ենք եղել։ Երորյա միջոցառումներն ավարտվեցին Սուրբ Կատարինե եկեղեցու վերնատանը կազմակերպված հայ նկարիչների աշխատանքների ցուցադրությամբ և հանդիսավոր ընդունելությամբ։ Թեմակալ առաջնորդի խոսքով
Այսօր ռուսաստանաբնակ հայերը տոնում են թեմի Հոբելյանը որպես հավատքի, սիրո ու երախտագիտության տոն, քանի որ հիմնադրումից ի վեր հավատարմորեն ծառայում են Աստծուն, պահպանելով նախնյաց ժառանգությունը։ Մեր հայրերը մեզ համար լուսավոր ճանապարհ են հարթել, և այսօր մենք հոգու պարտք ունենք նույն ոգով, նախանձախնդրությամբ ու սիրով անշեղորեն ծառայել Աստծուն ու հայրենիքին, ասաց սրբազան հայրը։ Ալվարդ Նազարյան, Գագիկ Խոդիկյան, Եկեղեցական կյանք, Սանկտ Պետերբուրգ։